լեզվա խափությամբ չարախոսում էր հայր եկեղեցուն, սուտ բաներ էր խոսում։ Գնացեք այդ հարցը ստուգեք, ինչ ա դուք ընդհանրապես կաք, թե չէ մայրաթորին է դիմում։ Եվ ինքը մասնակցում է այդ փառատոններին և շատ է սիրում Բաքուն, որի և կարոտում է և այլն, վարկավեկելու մայրաթորը, վարկավեկելու հայ Երուսաղեմը։ Այսօր համացանցը, ոնց որ ասած, Google-ը ձեզ օգնական, հա, համացանցը այսօր այդ հնարավորությունը տալիս է, որ և հայ ինքնության, հայ գենի, հայ և այլն, այսինքն ամեն հայության բանի պաշտպանն է։ Եվ նախկիններից և այսօրվաններից կարող եք տեսնել, իրենք պատմ են թող, իրենց հարցրեք, այդ մոմերը հայերը ծախում են գերեզմանի առջև, թե չէ։ Կնոջ խոսքերը, որը մի 6-7 հատ ամուսին էր փոխած, և իր համար սեքսը դա շատ կարևոր է կյանքի մեջ, և այդ կնոջ խոսքերը հիմք ընդունել և կասկածանքի տակ դնել հայ եկեղեցին։ Խաղաղություն քեզ, սիրելի բարեկամ։ Ինչպես գիտեք, Երուսաղեմում հայոց եկեղեցին եկեղեցական տոները տոնում է ըստ հուլիական տոնացուցի 5 տոմարով, և այս տարվա զատիկը մեկ շաբաթ ուշ էր, քան Հայաստանում։ Ուրեմն, սկսյալ ավակ երկու շաբաթից Հայաստանում մեռելոցներ, ինձի ուղղակի մի քանի տասնյակ ամբողջ շաբաթվա կտրվածքով, այսպես ասեմ, մի քանի տասնյակ հավատացյալներ դիմեցին, նույնիսկ հոգևորականներ, ուղարկելով մի տեսահոլովակ դիմեցին, որ ես մեկնաբան եմ, այսինքն հակադարձ պատասխան տամ այդ տեսահոլովակի մեջ այն զրպարտությունները, որոնք հայ եկեղեցու դեմ էին։ Տեսահոլովակի հերոսը, այսպես ասեմ, ոմն երգչուհի, Ռուսաստանի երգչուհի, Լոլիտան էր, որը իր լեզվա խափությամբ չարախոսում էր հայր եկեղեցուն, սուտ բաներ էր խոսում։ Ճիշտ ասած, ես պատասխանում էի բոլորներին, որ իմաստ չունի սրան պատասխանել, որտեղ իմաստ չունի, և նույնիսկ ժամանակ էլ չունի, հետո իմացա մայրաթորին են դիմում, մայրաթորն էլ դիմում է հայոց պատրիարքարան, դիվանին, որ պատասխանեն, և մերոնք զբաղված լինելով այս ծանր շաբաթվա օրերին, այս արարողություններ, և նաև մեր լուսի արարողության հետ կապված խնդիրներ կար, ոստիկանության հետ և այլն, շատ ծանրաբեռնված ենք, և շուրը նամակ հանելու իմաստ չուներ կամ ժամանակ չկար, չնայած ի վերջո պատրիարքարանը տոներից հետո մեր դիվանը պատասխանեց մեր հավատացյալներին մի նամակով, կոչով, որ չտրվեն այդ սադրանքներին, սուտ բաներին։ Ուրեմն, բայց հանցնելով այս տոնական օրերը, վերջացնելով այս տոնական օրերը, նորից ինձի գրում, ես մտածեցի, որ պատասխանեմ ոչ թե Լոլիտային, այդ տեսահոլովակը տարածող Telegram կանալի օգտատերերին, կամ ով պատասխանատուն է։ Նախ եւ առաջ այդ Telegram ալիքը մի տեսակ պահանջով դիմում է մայրաթորին, ձևովմը, որ գնացեք այդ հարցը ստուգեք, ինչ ա դուք ընդհանրապես կաք, թե չէ մայրաթորին է դիմում, և ասելով, որ գնացեք պատասխան տվեք, եթե այդ Լոլիտան ատկինը սուտ է խոսում, ապա իրեն դատի տվեք և ստիպեք, որ ներողություն խնդրի հայ ազգից, իսկ եթե այդ Լոլիտան ճիշտը, այդ հոգևորականին պատժեք և ներողություն խնդրեք այդ կնոջից։ Ես շատ զարմացա, այդ մարդիկ ինչպես են խոսում, ինչ տոնով են խոսում մայրաթոր հետ, մայրաթորը դա ինչ-որդ անհատներ չեն, ինչ-որդ դա հայ եկեղեցին է, և ասի մեկ հատ տեսնեմ ուրդեղից, այդ ամենը որդեղից է գալիս։
Ուրեմն, մեկ րոպել չպահանջեց նախև առաջ տեսնելու, թե այդ տեսահոլովակը TikTok-ի մեջից որտեղից է։ Գտա, դա մի մեկ ժամից ավել մի ռուսական շոու է, որտեղ հավաքվում են այդպիսի մարդիկ, դերասաններ, երգիչներ, եւ այդտեղ պատմում էին իրենց կյանքի ինչ-որտե վատ օրերից, որ պատմում էին նստած օղի խմելով, խմիչքը խմելով, արդեն գինովցած մի քանի երիտասարդ, ծաղրական հայ եկեղեցու հանդեպ եւ ընդհանրապես հայ եկեղեցու հանդեպ չէ, որտեղ այդ ինչ որ լոլիտան խոսես, դա հայ եկեղեցուն հարված չէր, այ հարված էր ընդհանուր առմամբ քրիստոնյա հավատացյալներին, քրիստոնյա եկեղեցիներին, որոնք Քրիստոսի գերեզմանի տնօրինությունը իրենց տակ է։ Այսինքն, ի վերջո նա ասում է, որ ես այլևս այդ եկեղեցին չեմ գնալու, ես կապ ունեմ մեկ կտոր Աստծու հետ, մենք ուրախ ենք, որ ինքը այդպիսի, այսինքն սրբատեղիներ չի այցելի իր ներկայությամբ, կամ էլ մի օր այցելի, եթե որ ինքը զղջա անդրադառնա, եթե զղջա անդրադառնա, Աստված թող իր սիրտ աչքերը բացի, իր մեղավոր ճանապարից անդրադառնա, եւ տեսա, որ այդ տեսահոլովակը լույս էր տեսել 2018 թվականի հոկտեմբերի 20-ին։ Ուրեմն, եւ սկսեցի մտածել, որ ինչու հենց այդ ժամանակ 18 թվական այդ բանը հիշեց, կարող այդ դեպքը ստիր երևակայության ավելի շուտ էր եղած, բայց բարձրաձայնեց 2018 թվականին այդ ամենը, որտեղ 2018 թվականը Հայաստանում, հիշում եք, մի շարժում սկսեց եկեղեցու դեմ, հայ եկեղեցու դեմ, որը կոչվում էր Նոր Հայաստան, Նոր Հայրապետ, վարկաբեկություններ, սուտ բամբասանքներ եւ այդ ֆոնի վրա նաեւ այս տեսահոլովակը։ Գումարած դրան, այդ լոլիտան, այդ երջույին շատ է սիրում այցելել միջև օրս մեր հարևանների երկիր, Ադրբեջան, եւ շատ հաճախ մասնակիցն է փառատոնի, որը կայանում է Բաքվում երկիշների, եւ ինքը մասնակցում է այդ փառատոններին եւ շատ է սիրում Բաքուն, որը եւ կարոտում է եւ այլն։ Դե կանգնել ասել իրեն վճարել են կամ ինչ են արել, սուտ կլինի, չեմ կարող ասել, որտեվ չեմ տես, բայց չեմ մասնակից եղել այդ արարողությանը վճարման, միայն կարող եմ ասել, որ այդ երկչուհին պատահական չի, որ հայ եկեղեցում կպավ, որովհետև նորից ինչպես ասի քրիստոնյաներին է կպնում մի կողմից, բայց նաև չմոռանալով հայերին։ Ուրեմն, այս տեսահոլովակը նորից է մեջտեղ գալի, ես նայեցի TikTok-ի մեջ հղումը, որ տրված էր այդ Telegram կանալում, հետո քանի օր հետո փոխվեց, TikTok-ից վերցվեց, տեղադրվեց վիդեոն հենց իրենց ալիքի մեջ ուղակի եւ իրենց լոգոն վրան։ Ուրեմն TikTok-ի մեջ տեղադրվել էր ապրիլի 8-ին, այսինքն մոտ 4-5 տարի հետո, 4-5 տարի հետո, չգիտեմ ով նորից մեջտեղ է անում, եւ մի օր հետո հայտնվում այդ Telegram ալիքի մեջ ապրիլի 9-ին, որը Հայաստանում Քրիստոսի զատիկն է, տիրոջ հարության տոնը, եւ այս բանը նետում են համացանց Telegram ալիքի մեջ, եւ սկսում ես մտածել, էլի սա պատահականություն էր, հենց զատկվա օրվա օրը հանեն տեղադրեն։ Դե սկսեցի ուսումնասիրել այդ Telegram ալիքի ովքեր են հիմնադիրները, ինչ եւ այլն, եւ ինչքամ հասկացա, մի երիտասարդ է, մորուքով չսափրված, որը շատ, այսինքն կերպարն է ստեղծում, ազգային զենքը ձեռքին, սահմաններն է պաշտպանում եւ հայ ինքնության, հայ գենի, հայ եւ այլն, այսինքն ամեն հայության բանի պաշտպանն է, որը շատ գովելի է եւ ուրախ ենք, որ այսպիսի երիտասարդներ ունեն, բայց նորից հարցական է ինձ մոտ առաջանում, թե ինչ նպատակ ուներ հենց ապրիլի 9-ին տեղադրել։ 1. Երկրորդը,
ինչ կարևորություն էր, որ այն ժամանակ Լոլիտան, երբ որ Հայաստանում էր այդ ամեն ինչը կատարում եկեղեցու դեմ, եւ Լոլիտան այդտեղ սահոլովակն է հանում, եւ այսօր այս օրերին, երբ որ մայրաթոռում գնում են երկխոսություններ է գնում կրթության նախարարության հետ եկեղեցական պատմության դասի, այսինքն դասագրքի հանելը կամ մնալը մեր կրթության դպրոցների մեջ, այդ ֆոնի վրա դուրս է գալու այս տեսահորովակը Լոլիտայի, եւ ինչքան իր խոսածածները, չէ, այնչքան որ պահանջները մայրաթոռ, այսինքն դուք կաք ընդհանրապես այդ հարցադրումը, դա պատահական հարցադրում չի, կուզենայի մտածել, որ պատահական է, դա պատահական հարցադրում չի, որտեվ այդ երիտասարդը եւ երիտասարդները, որ այդ շարժման մեջ են, կուսակցություն է թե միություն է, չգիտեմ, իրենք պատահական բաներ չպետք է անեն, եթե իրենք հայ ազգի, հայ ինքնության պաշտպաններն են, ու այդ հարցադրումը դնել մայրաթորին, դու կակ, զարմանալի է։ Երկրորդը, պահանջում ենք, զարմանալի է, ինչպես կարա մի մեկը պահանջի մայրաթորին այս հարցերը։ Եթե այդքան հասկացող են մեր այդ երիտասարդները, նվիրյալ երիտասարդները, ապա նախ եւ առաջ պետք է քննեին համացանցը եւ տեսնեին, որ Լոլիտան Ադրբեջանը շատ է սիրում, իսկ այդ Telegram ալիքի մեջ միշտ այդ պայքարն է գնում ադրբեջանցիների դեմ։ Իրենք կտեսնեին, որ Լոլիտան ինչպես է սիրում Ադրբեջանը, եւ եզրակացություններ կանեին։ Մեկ, երկրորդը, կուսումնասիրեին արդյոք այն բաները, որ ինքը ասում է հայերն են, թե ոչ։ Այսօր համացանցը, ոնց որ ասած, Google-ը ձեզ օգնական, հա, համացանցը այսօր այդ հնարավորությունը տալիս է, որ մարդիկ ուղղակի մի երկու բառ գրելով գտնեն, հասկանան եկեղեցու տաճարի, սուրբարության տաճարի բանալիները ում ձեռքերում է։ Օրինակ, եթե փնտրեին, կհասկանային, որ դա մի մուսուլմանական ընտանիքին է պատկանում մոտ 7-րդ դարից, եւ մյուս ընտանիքն էլ բացում է, եւ այդ բանալին տարին մեկ անգամ ավակ 5-7 օրը կաթոլիկների համար, բանալին այդ ընտանիքի անդամները բերում հանձնում են կաթոլիկներին, եւ իրենք գալիս են պաշտոնական բացում են այդ բանալիով, այսինքն իրենք անձամբ չեն բացում, բերում են իրենց վանքից, հանձնում են այդ մարդուն, եւ իրենք բացում են այդ իրենց ավակ 5-7 օրն, ինչքան հիշում եմ, հույները ավակ ուրբաթորն են նույնն ան, միզմեսին գած է ավակ շաբաթորը, լույսի արարողությանը բանալին բերում են։ Ես էլ ունեմ տեսահորովակներ, եւ ընդհանրապես համացանցը նայեք, թե մեր բանալին բերում են մեր հայոց վանք, եւ հայոց մեր վանքի թարգմանը բերում, հանձնում է պաշտոնական, եւ դուրը բացում են։ Երկրորդ, մոմավաճառության համար, եթե փնտրեք, հասկանաք, տաճարի մեջ 3-2 տեղ է վաճառվում մոմ, ղպտիների բաժնում եւ հայոց տեսչարանում, որը գերեզմանի դեմը չի, դիմացը չի, ինչպես Լոլիտան ասում է, այս գերեզմանի դիմացներ, եւ իր պատմածով կարելի է ենթադրել, եթե մեկը կյանքում չի եղած, չի պատկերացնում սուրբարության տաճարը, կարող է ենթադրել, որ սուրբարության տաճարը ամբողջը մի խանութ է, որոնք դրած մարդիկ ապրանք են ծախում, եւ որ մարդիկ մտնում են, եւ մի հատ գերեզման է, եւ միչեւ գերեզման հասնելը պետք է այդ մոմերը առնես, եւ բոլորը անտեսում են խեղճ հայերին, կամ ինչպես ասում են ռուսեն, ամերզիցելն է արմյանսկայ ցերկը, հա, այսինքն այդ հայերին անտեսում են, եւ այդ հայերը նեղանում են, որ իրանցից մոմը չեն առնում, ցիմիջ դայլա, այսինքն եթե փնտրեին, կհասկանային, այսօր շատ ուխտավորներ են գալիս այստեղ, կարան իմանան, շատ հայտնի դերասաններ եւ մարդիկ, քաղաքական գործիչներ եւ նախկիններից եւ այսօրվաններից կարող եք տեսնել, իրենք պատմում են, թող իրենց հարցրեք, այդ մոմերը հայերը ծախում են գերեզմանի արչեվ թե չէ, եւ հետո գերեզմանի մեջ
հայր չի կանգնում, հույն է կանգնում, հույն միաբանն է կանգնում, որը հետևում այդ հերթին, որը ինչպես ասում է սպիրալաձև սենց կանգնած են գերեզմանի շուրջը, և այստեղ ես չեմ հավատա, որ հույնել նույնիսկ դա կարողանել անել, որտեղ ըստ Լոլիտայի ինքը ասում է մարդկանց սենց պահում է, ասում է սպասեք, և մարդիկ սպասում են դրան առջև, և ինքը ներս է մտցնում, այնտեղ ներս չի տանի ես իմ ինչ խորքերում, որ չիմանան, չտեսնեն, այնտեղ այդ ամեն ինչ կտեսնվի, կդիտվի, այսինքն ես այն ինչու եմ ասում, այդ մարդկանց, որոնք մի հատ լավ պետք է ուսումնասիրեին, և ոչ թե պահանջներ դնեին հայ եկեղեցում, գնացեք, եթե այդպես է, պատժեք այդ հոգևորականին, և ներեղություն խնդրեք այդ կնոջից, այսինքն զարմանալի է, այդ կամից հետո, եթե այդքան դուք հայ ինքնության, հայ եկեղեցու պաշտպաններն եք, զինվորներն եք, այդ բանակն եք, այդ լույսը տարածողն եք, ապա դուք պետք է ուղղակի դուք ձեր ներքին կարգով այդ Լոլիտային հարցերը լուծեիք, այսինքն այդ տեսահոլովակները անլայք անեիք, այսինքն բողոքարկեիք, օրինակ առաջի մի բանը, որ ինչ անեիք, դուք գտնեիք փաստաբաններ Ռուսաստանում, օրինակ, բայց չանելով այդի ես սկսում եմ մտածել, որ դա ուղղորդված էր հայ եկեղեցու մի ուրիշ ձևի, նուրբ ձևի հարված պատճառելու, որ վարկաբեկելու հայ եկեղեցին, վարկաբեկելու Մայրաթոռը, վարկաբեկելու հայ Երուսաղեմը, ես դա եմ տեսնում, ուրիշ բան չեմ կարող տեսնել, պատկերացնել, հետո, կամ էլ եթե վերցնենք այս ձևով, հարցնենք, ապա ռուսերեն բառը չասեմ, ինչ-որտե կնոջ, որը Ադրբեջանը շատ է սիրում, սենց ասենք, հա, կնոջ խոսքերը, որը մի 6-7 հատ ամուսին էր փոխած, և իր համար սեքսը դա շատ կարևոր է կյանքի մեջ, և այդ կնոջ խոսքերը հիմք ընդունել և կասկածանքի տակ դնել հայ եկեղեցին, սա էլ ինձ համար հարցական, ինչպես եք դուք հիմք առնում, ռուսերեն բառը չասեմ, հիմք առնում այդ կնոջ խոսքերը ու կասկածանք եք դնում հայ եկեղեցուն, եթե նորից ասում, եթե ձեր մեջ այդ կասկածանքները կա, կարող եք ուրիշ ձևի չհրապարակելով այդ տեսահոլովակը, չտարածելով այդ տեսահոլովակը, ինչպես հին ուխտի մեջ Նոյը, երբ որ գինովցած մեր կնգնում է, քնում է, և մի որդին քամը գալիս տեսնում է, և գալիս երկու եղբայրներին է պատմում, Սեմին և Հաբեթին, իրենք աչքերը փակ գալիս ծածկում են, եթե նույնիսկ այդպիսի բան կար, նույնիսկ, ապա դուք լինելով այդքան հոգևոր մարդ, ինչ որ հասկանում եմ ձեր տեսահոլովակներից, ձեր կոմենտներից, գրածներից, ապա դուք պետք է ծածկեիք և ուրիշ ձևի լուծվեր այդ ամեն ինչը, բայց դա դու չարեցիք, և ես դա նորից եմ ասում, մտածում եմ, որ դա կամ դա էլ թույլ տանք, տգիտություն է, որը խառնված է աստղային հիվանդությունից կամ այդ ամենաթողությունից, որ եթե մենք ամեն բան անում ենք հայ ազգի, բոլորը պետք է ձեզ լսեն, մենք գնահատում ենք բոլոր այն տղաներին, որոնք այսօր զենքով սահմանում կանգնած և պահպանում են մեր սահմանները, բայց այսօր այստեղ էլ այս փոքրիկ Երուսաղեմը, դա մի Հայաստան է փոքր, որը իր սահմանները ունի, և այդ սահմանները պահում են մեր տղաները, ի հաշիվ իրենց արյան, արյուն թափելով, մի կարծեք այդ կռիվները, որ լինում են, ինչ-որտեղ հաճույք ենք ստանում, բայց դա մենք պահում ենք մեր սահմանները, որ մեր ուխտավոր այսօր գա կարողանա աղոտ քանի։ Ես միգուցե կարող եմ հասկանալ այդ Telegram ալիքի հիմնադրի կամ այդ շարժման հիմնադրին, Կարեն է անունը, որը ինչքան հասկացա, դա այն տղան էր, որը ընգավ մի ժամանակին, մոտ մի 10 տարիներ առաջ, մի սենց ասեմ մեծ աղմակահարույց փորձության մեջ ընգավ,
Եթե հիշում եք, ոմն Անժելա Սարգսյան, երգչուհի, դերասան, հայտնի հա Հայաստանում, որը կյանքի խոսք կրոնական կազմակերպության հետևորդ էր, եւ այս Անժելան, Անժելայի պորնո նկարներ, այսպես ասեմ, այն ժամանակ տենց բաներ եղավ, որ ընկավ համացանց եւ այդ ամեն մեղքերի մեջ մեղադրեցին այս Կարեն Արայանին, որը ինչքամ հասկացա այն վաղ, որ հետևում էինք, այդ լուրերը լսում ենք, անարդար ձևի դատվեց, և 3-4 տարի բանդ նստեց, նույնիսկ Սերժ Սարգսյան օրվա նախագահային նամակ գրեց, խնդրելով, որ բացահայտվեն այդ սուտ վկայությունները իրեն հանդեպ, ինչքամ հիշում եմ, նույնիսկ իրեն չեն լսե եւ դատա վճիր են կայացրե։ Միգուցե ես մտածում եմ Կարենի մոտ այդ արդարության բանը կա, որ ուզում է արդարության համար է պայքան, որտեւ իր հանդեպ անարդար գտնվեցին եւ ինքը այդ արդարությունն է պաշտպանում, դա գնահատելի եւ ընդունելի է, բայց արդարությունը պետք է պաշտպանել արդար ձևի, արդարությունը պետք է արդարությանը պայքարել արդարությամբ։ Դրա համար ես նորից կրկնեմ եւ առաջինը մտածում եմ, սա տգիտաբար էր, տարածվե միամիտ էր եղել, եւ իմիջիալյոց ասեմ, որ երբ որ Բադրիարքարանը պատասխանեց, ի պատասխան այդ նամակի նորից այդ Telegram կանալում հայտնվեց, որ անշուշտ մենք հարցի լուծումը չեղավ, եթե դուք չեք, այսինքն այսպես է հնչում, ուրեմն եթե դուք չեք, ուրեմն ինչու լոլիտային դատի չեք տալ, էս էր հնչում, այսինքն դրդում է, որ հայոց եկեղեցին լոլիտայի հետ մտնի դատական պրոցեսի մեջ, մի քիչ ծաղրական է եւ խնդալու, հա։ Դրա համար նախ եւ առաջ դա համարում եմ կամ տգիտություն, որ այդ օրերը դուրս եկավ, այդ ամեն ինչը տգիտաբար ամեն ինչ արվեց, ներելի է, հասկանալի է, կամ միտումնավոր եւ նորից հայ եկեղեցու հանդեպ մի ցեղ կեղտ գցել, հիմք ունենալով ինչ որ մի կնոջ, որը անվայել մեկն է, իրեն պահում հայ եկեղեցու հանդեպ։ Դե ինչ ասեմ, սիրելի բարեկամ, այսքանը, հուսամ իմ պատասխանը կբավարարի ձեր հարցադրումներին, որոնք ինձ տալիս էին, եւ կխնդրեմ այսպիսի բաներ, որ լինում է, եւ եթե դուք գիտեք, որ դա այդպես չի, մի տարածեք, ընդհանրապես մի էլ հարցրեք, ինչ, ինչու, ինչպես, ուղղակի մի տարածեք, այդքան բան։ Քրիստոս հարյավ իմ ձեզ եւ մեծ ավետիս։